Պարոն շնորհակալ եմ համաձայնեցիք այս զրույցին, մենք մի քանի հարցեր ունենք, մասնավորապես Ղազախստանում իրավիճակը բավականին լավացել է։ Տոկաևը երեկ արդեն հայտարարեց, որ հրամանն է տվել առանց նախազգուշացման կրակված է ժողովրդի վրա, այրում են, վարում են ամեն ինչ, թալան, գողություն։ Մի խոսքով, Հայաստանից 100 խաղաղապահ են մեկնել Ղազախստան, ՀԱՊ-ը շատ արագ արձագանքեց, Փաշինյանը շատ արագ արձագանքեց Facebook-յան գրառմամբ, հետո արդեն հեռախոսազրույցներով ևս տվյալակարգի, եւ բոլորը շատ արագ հիշեցրեցին, թե ինչ երկիր է Ղազախստանը, ինչպիսի կեցված դրսևորեց վերջին պատերազմում, եւ ով է Տոկաևը, մի մարդ, որը շտապեց շնորհավորել Ալիևին Արցախյան վերջին պատերազմում չեկետավոր փայլուն հաղթանակի կապակցությամբ։ Խնդրեմ ձեր դիտարկումները այս ամենի հետ կապված։ Ուրեմն Ղազախստանում վերջին իրադարձությունները, այդ զինված խմբավորումների գործունեությունը եւ ընդհանրապես այն ինչ կատարվում էր Ղազախստանում, դա Ղազախստանի նկատմամբ արտաքին ինտերվենցիա էր, դա ներքաղաքական գործընթացներ չէին, դրանք խաղաղ ցույցեր չէին եւ Տոկաևի հրահանգը կրակ բացել, դա հրահանգ էր կրակ բացել ահաբեկիչների նկատմամբ եւ այն զինված խմբավորումների, որոնց պատրաստել էին այդ ներքին այդ ինտերվենցիան, արտաքին ինտերվենցիան, այսպես ներքին ահաբեկչության միջոցով իրականացնելու համար։ Այս օպերացիայի գլխին կանգնած է ՆԱՏՕ-ն, արդեն ի հայտ են եկել, որ այդ զինված խմբավորումների գործողությունները համակարգվում էին Ուկրաինայի, Լեհաստանի եւ Լիտվայի տարածքներից, բացահայտվել են այն Telegram ալիքները, որոնց միջոցով այդ խմբավորումների ղեկավարներին ուրեմն ուղարկվում էին հրահանգներ։ Նպատակն էր իրականացնել Ղազախստանում պետական հեղաշրջում, Տոկաևին հեռացնել եւ իշխանության բերել թուրքամեծ ազգայնականներին։ Հիմա եւ քանի որ Ղազախստանը հանդիսանում է թուրքական աշխարհի միավորման առանցքային երկրներից մեկը, իսկ այդ թուրքական աշխարհի միավորումը դա արևմտյան պրոյեկտ է, ԱՄՆ եւ Մեծ Բրիտանիայի հիմնականում պրոյեկտն է։ Հետևաբար այս քայլով փորձում էին նաեւ այսպես վերջնական փուլի հասցնել այդ թուրքական աշխարհի միավորումը եւ դրանով իսկ արևմուտքի ձեռքին խաղակարգ տալ մի քանի օրից սպասվող ԱՄՆ Ռուսաստան եւ ՆԱՏՕ Ռուսաստան ուրեմն բանակցությունների ժամանակ։ Հետևաբար սա քայլ չէր Տոկաևին պաշտպանելու, այլ որ երբեմն ասում են, որ այ Տոկաևը նման հայտարարություններ է արել իօքուտ Ադրբեջանի, մենք ինչու ենք իրեն պաշտպանում, իրենք չենք պաշտպանում, մենք մեր լուման ենք ներդրում այդ թուրքական պրոյեկտի չկայացման գործում եւ Հայաստանի կողմից ՀԱՊԿ-ի շրջանակներում զորախումբ ուղարկելը շատ կարևոր քայլ եմ համարում, որովհետեւ եւ դրական եմ գնահատում, որովհետեւ անկախ նրանից իդեպ ով է այսօր ղեկավարը եւ ինչ վերաբերմունք ունենք այդ ղեկավարի նկատմամբ, որովհետեւ սրանով մենք ցույց ենք տալիս նաեւ հիմա անկախ նրանից թե Փաշինյանը իր կամքով է արել, իր կամքով չի արել, ով է ստիպել կամ չեն ստիպել, անկախ դրանից սա դրական քայլ էր, որովհետեւ սրանով մենք մեր ներդրումն ենք ունենում այդ թուրքական աշխարհի չկայացմանը, այդ վերջնական այդ փուլի չկայացմանը, իսկ այդ մեծ թուրանի կամ թուրքական աշխարհի միավորման պրոյեկտի տապալումը նաև բխում է մեր շահերից, քանի որ եթե այն կայանա, դա վտանգ կհանդիսանա նաև մեր ժողովրդի համար։ Հայտարարվեց, որ ուրեմն Ղազախստանի քաղաքներից մեկի վրա, եթե չեմ սխալվում, Ալմատայի վրա հարձակվել են մոտ 20,000 գրոհայիններ, իսկ սա մի ամբողջ բանակ է։ Այդ գրոհայինները ՆԱՏՕ-ի ղեկավարությամբ եւ Թուրքիայի անմիջական մասնակցությամբ տարիներ շարունակ պարապեցվել են հենց Ղազախստանում, այնտեղ ճամբարներ են եղել։ Նաեւ առաջի օրերին այնտեղ փորձ արվեց օգտագործել ուժայինների ղեկավարության, այսպես ասենք, դավադրությունը, այնտեղ որոշակի ուժային կառույցների ղեկավարներ կային, որոնք արդեն ձերբակալված են, որոնք դավադրության մեջ էին մտնել, եւ ինչպես ասացի, կրկնվեմ, նպատակն էր Ղազախստանին
Ղազախստանում, որը հանդիսանում է թուրքական աշխարհի միավորման առանցքային երկրներից մեկը, օգտագործել, որպեսզի այդ թուրքական աշխարհի միավորման գործընթացը հասնել վերջնական փուլի։ Եվ այն, որ Հայաստանը պետք է մասնակցեր դրան, դա բնական է, որովհետև այդ թուրքական աշխարհի միավորումը նաև մեր դեմ է ուղղված եւ սպառնում է հայ ժողովրդին։ Դրա համար ես դրական եմ գնահատում այդ քայլը։ Շրջանակով 1 տարի է թուրքերը Հայաստանի սահմաններից ներս են, որտեղ հաստատայի գծում ձևում եւ ադրբեջանցիներով, այսպես հայրենիք են կառուցում իրենց համար, ստեղծում կամ վերայնաստավորում։ Ուրեմն Ղազախստանում իրականացվող գործողությունները մի փոքր տարբերվում են նրանից, ինչ որ տեղի է ունենում Հայաստանի սահմաններում։ Հայաստանը ունի զինված ուժեր, ունի համապատասխան կառույցներ, որոնք պարտավոր են արձագանքել Ադրբեջանի զինված ուժերի նման առաջխաղացումներին։ Բայց տեսնում եք, չէ՞, որ հրաման չկա զինվորի։ Երբ որ երկրի ղեկավարը ազգային ժողովի անվանից ասում է, ես եմ հրամայությունների զորքերի հետ քաշել։ Համաձայն եմ, այո, կարող է դրան բացել, եթե չունի հրաման։ Այո, չկա համապատասխան գործողություններ իշխանությունների կողմից, բայց դա հապկի հետ կապ չունի։ Այսինքն այնինչ արեց հապկը, անում է հապկը Ղազախստանում, դա ուղղված է նրան, որպեսզի կանխվի արտաքին ինտերվենցիան Ղազախստանի նկատմամբ, որը կազմակերպվել է ՆԱՏՕ-ի եւ իր ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի կողմից։ Դա է հիմնական նպատակը եւ մեր մասնակցությունը այդ գործընթացին շատ բնական եմ համարում։ Իդեպ 3 հունվարի 7-ին Պուտինը, Լուկաշենկոն եւ Փաշինյանը հեռախոսազրույց են ունեցել եւ այնտեղ հստակել այդպես նշվել է, որ մեջբերեմ անդրադառնալով Ղազախստանում հապկ խաղաղապահ ուժերի գործունեությանը, պետությունների առաջնորդները նշել են, որ գլխավոր խնդիրներից մեկը Ղազախստան դրսից զինված բանդաների ներթափանցումը թույլ չտալն է։ Այսինքն հստակ նշվել է, որ նախ առաջինը արձանագրվել է, որ կա դրսից այդ զինված բանդաների ներթափանցման փորձ, իսկ այդ զինված բանդաները օդից չեն ծնվել, դրանց մեկը զինել է, պարապացրել է, ֆինանսավորել է եւ հետեւաբար այդ գործողությունները ուղղված են դրան այդ գործընթացը կանխելուն։ Պարոն Այվազյան, մի հարց էլի ճշտով։ Երեք մեջբերից մեկը նշեց, որ հաշվի առնելով Տոկաևի եւ Ալիևի հարաբերությունները, ղազախների եւ ադրբեջանցիների հարաբերությունները, օրինակ ինչն է խանգարելու, որ Աստված մի արասցե այդ գազազած ամբողը վերցնի մեր խաղաղորեն, չգիտեմ, դուք տեսանյութեր տեսել եք, կարծում թե ինչպես են զինվորականներին ընտրել ուղղակի տապալում եւ հետո հանձնել օրինակ Ադրբեջանին։ Եվ մենք նոր գերիներ ունենք։ Ադրբեջանին հանձնելու հավանականությունը փոքր եմ համարում, բայց ամեն դեպքում պարզ է, որ ռիսկեր կան, որ կարող է նաեւ խաղաղապահների նկատմամբ Ղազախստանում սադրանքներ լինեն, բնականաբար այդ ռիսկերը կան եւ նաեւ հապկը գնալով այդ քայլին այդ ռիսկերը բնականաբար նաեւ գնահատում է, բայց այստեղ կարելի է զուգահեռ տանել Հայաստանի մասնակցության չմասնակցության առումով, զուգահեռ տանել 100 տարի առաջ տեղի ունեցած ուրեմն գործողությունների հետ, երբ Հայաստանը փաստացի դուրս մնալով տարածաշրջանում իրականացվող ուրեմն գործողություններից, մնալով ճամփեզրին, այնպես ստացվեց, որ Հայաստանի փոխարեն սկսեցին որոշումներ կայացնել եւ մենք այսպես ասած բոլոր գործընթացներից դուրս մնացինք։ Դա 100 տարի առաջվա ես համեմատություն եմ անում։ Հետևաբար, եթե այսօր գործընթաց է գնում տարածաշրջանում, Կենտրոնական Ասիայում Թուրքիայի ազդեցությունը բարձրացնելու ուղղությամբ, ապա եթե այդ գործընթացում առանցքային խաղացողներից մեկը դուրս է հանվում այդ Թուրքիայի ազդեցությունը մեծացնելու պրոյեկտից, ապա դա դրական եմ համարում։ Առավելևս դրական եմ համարում եւ բնական, որ Հայաստանը դրան պետք է մասնակցի, քանի որ Թուրքիայի դեմ է ուղղված։ Ինչու չմասնակցենք, եթե դա Թուրքիայի դեմ է ուղղված։ Հակասություն կա։ Մի ձեռքով այսպես երազում են Թուրքիայի հետ բանակցությունների են գնում, մյուս ձեռքով մասնակցում են Թուրքիայի դեմ։ Ուրեմն նախ Փաշինյանը չի մասնակցում, դա Հայաստանը, դա հապկի շրջանակներում պարտավորություն է։ Բայց միևնույն ժամանակ դա նաև այսպես աշխարհաքաղաքական կարևոր քայլ է։ Ես նշեցի, անկախ նրանից Փաշինյանը ուզում է դրան մասնակցել, չի ուզեցել, դա քայլ է, որ հապկի պարտավորություններից նա արել է։ Եվ Հայաստանի համար դա դրական է։ Վաղը մյուս օր Փաշինյանը կգնա, չի լինի այլևս վարչապետ, բայց Հայաստանը մնալու է։ Եվ Հայաստանին
առաջ-չարածները կարող են հիշեցնել եւ մեր ժողովուրդը վերջապես ապրելու է, չէ՞, մենք ինչքան էլ մեծ տարան պարտադրված պարտության Արցախյան պատերազմում, դա չի նշանակում, որ ի ուրախություն մեր ճշնամիների մենք պետք է այսպես ձեռքերս ծալենք եւ գնանք դեպի մեր ժողովրդի մայրամուտ։ Եվ մենք պետք է մասնակցենք այն գործողություններին, որոնք դեմ են ուղղված մեր ճշնամիներին, տվյալ դեպքում Թուրքիային։ Այսօր իմ զրուցակիցներից մեկը նշեց, որ սա նաև Ռուսաստանի ապտակն է Նիկոլ Փաշինյանին, առայն որ մի քանի օր առաջ հիշում եք, ինքը մասնակցում էր Միացյալ Նահանգների կողմից կազմակերպված ժողովրդավարության, չգիտեմ, հանրաժողովի, մոտ 3-4 րոպեանոց ելույթ ունեցավ ու հանկարծ այսպիսի բան, նույն Միացյալ Նահանգները, տեսնում եք ԵՄ-ը, ինչպես են արձագանքում Ռուսաստանում իրողություններին։ Չեմ կարծում, որ դա ապտակ էր, որտեղ դա շատ փոքր մանր պրիմիտիվ մեկնաբանություն է, սա իրականում դեկտեմբերի 15-ին, ապա 17-ին, երբ հրապարակվեց Ռուսաստանի կողմից ԱՄՆ-ին եւ ՆԱՏՕ-ին ուղղված պահանջները, որով Ռուսաստանը պահանջ դրեց, որպեսզի ՆԱՏՕ-ն դադարեցնի իր ռազմական գործունեությունը հետխորհրդային տարածքում։ Այժմ ՀԱՊԿ-ի միջոցով սկսվել է իրագործվել Ռուսաստանի դեկտեմբերի 15-ի եւ 17-ին հրապարակված փաստաթղթերի պահանջները։ Ռուսաստանը ասում է, ճամպրուկները հավաքում եք եւ հետխորհրդային տարածքից դուրս եք գալիս։ Եվ այլևս ՀԱՊԿ-ը, եթե նախկինում միգուցե որոշակի պաշտպանողական քաղաքականություն էր վարում, այս պայից սկսած ՀԱՊԿ-ը Ռուսաստանը վարելու են ավելի վճռական եւ հարձակվողական քաղաքականություն Ռուսաստանին եւ ընդհանրապես Երկրորդ համաշխարհային պատերազմը հաղթած ժողովուրդներին պետք է այն տարածքը, որի համար իրենք 30 միլիոն կյանք են տվել, ոչ ավել, ոչ պակաս։ Հետևաբար այն ինչ կատարվում է հետխորհրդային տարածքում, դա Երկրորդ համաշխարհային պատերազմը հաղթած ժողովուրդների գործն է եւ սա մեր տարածքն է։ Եվ ոչ Ռուսաստանը, ոչ հայ ժողովուրդը եւ ոչ էլ մյուս բոլոր ժողովուրդները, որոնք այդ պատերազմում հաղթել են Երկրորդ համաշխարհային, ոչ մեկի առջև արդարանալու բան չունեն։ Սա մեր տարածքն է, սա ԽՍՀՄ տարածքն է, որի համար մենք կյանք ենք տվել, որի արդյունքում մեր ժողովուրդը մեծ հայեր է տվել, բազմաթիվ զորավարներ, խորհրդային միության տարիներին ես նկատի ունեմ։ Հետևաբար որևէ մեկի առջև արդարանալու ոչ մի բան չունենք եւ սա այդ պահանջների կատարումն էր, որ Ռուսաստանը դրեց դեկտեմբերին ՆԱՏՕ-ի եւ ԱՄՆ-ի առջև։ Այս քայլով արդյոք նկատված չէ Ղազախստանում մեր սփյուռքի անվտանգությունը, փոքր չէ սփյուռքը այնտեղ, արդեն շատ մեդիա-փորձագետներ արձանում են, որ ադրբեջանցիները բազում դաշիններ են բացել հայկականներով եւ այսպես սադրանքների են դիմում, վտանգավոր հայտարարություններ են անում, հաշվի առնելով նաեւ Ղազախստանում ինտերնետ այսպես դիրույթը կաթվածահար է, այն մանր տեղեկություններն են, որ կարող են հասնել Ղազախ ժողովրդին, կարող է վտանգել մեր հայրենակիցների կյանքը։ Իսկ եթե օրինակի համար Ղազախստանում իշխանության գային այդ թուրքամետ ազգայնականները տապալային իշխանությունը եւ իշխանության գային այդ թուրք ազգայնականները, ինչը հայ բնակչության համար ավելի լավ կլիներ այնտեղ։ Ես հիշեցնեմ, որ իդեպ թուրքական այդ պրոթուրքական ազգայնականները Ղազախստանում մեծամասնություն չեն կազմում, Ղազախստանում հիմնականում մեծամասնություն են կազմում ռուսալեզու ղազախները, նույնիսկ կան շատ ղազախներ, որոնք նույնիսկ իրենց մայրենի լեզվով չեն խոսում են միայն ռուսերեն եւ իրենց տեսնում են իրենց երկրի հետագա զարգացումը տեսնում են Ռուսաստանի հետ սերտ համագործակցության եւ ինտեգրացիայի պայմաններում, հետեւաբար ես կարծում եմ, որ հայ բնակչության համար շատ ավելի ողբերգական եւ աղետալի կլներ, եթե թուրքամետ ազգայնականները այնտեղ վերջնականապես Ղազախստանում իշխանություն վերցնեին եւ հետեւաբար ՀԱՊԿ-ի այս քայլը եւ նաեւ մեր գործողությունները ՀԱՊԿ-ի շրջանակներում միանգամայն արդարացված էին այն առումով, որ մենք փաստորեն մասնակից եղանք թուրք ազգայնականների կողմից Ղազախստանում իշխանությունը վերցնելու գործընթացի խափանմանը եւ դրանով իսկ
Դե process-ը գնում է, բայց ամեն դեպքում Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան հույս ունեին, որ շատ արագ 1-2 օրվա ընթացքում իրենց կհաջողվի հեղաշրջումը իրականացնել, որ հեսա 10,000 կամ տասնյակ հազարավոր, 100,000-ավոր ղազախներ դուրս կգան փողոց, բայց դա տեղի չունեցավ, ամեն դեպքում արևմուտք դե ռիսկերը կան, ամեն դեպքում պատերազմ է գնում, ինտերվենցիա է գնում, հեղաշրջման փորձ է գնում, բնականաբար ռիսկեր կան, բայց եթե թույլ տրվեր, որ այդ հեղաշրջումը հասվեր իր նպատակին, ապա ես ուղղակի սարսափում եմ պատկերացնել, ինչ վիճակում կհայտնվեր այնտեղ հայկական բնակչությունը, բոլորը դուրս կգային Ղազախստանից։ Էլ չեմ ասում, որ կարող են իրենց նկատմամբ հաշվեհարդար տեսնել։ Այն դեպքում, երբ որ այդ ազգայնականները հասնեն հաջողության, հիմա էլ կան ռիսկեր, եւ միշտ էլ կան եւ կլինեն ռիսկեր, նաեւ խաղապահների նկատմամբ, բայց այն ինչ կարող է լինել, եթե հապկը չմտներ այնտեղ, դրա դիմաց հապկի այսօրվա գործողությունները արդարացված են։ Զուգահեռ կարող եք անել մարտի 1-ի։ Ոչ չեն կարող, որտեղ մարտի 1-ը դա զուտ ներքաղաքական գործընթաց էր, այսինքն անկախ նրանից թե այնտեղ բռնություն կիրառվում է, չէր կիրառվում, դա ներքաղաքական գործընթաց էր։ Այնտեղ միգուցե նաև, այսպես ասենք, այդ ներքաղաքական գործընթացը որոշակի արտաքին ուժերի կողմից էր հրահրվում եւ պես գունավոր հեղափոխության էլեմենտներ կան, բայց Ղազախստանում այսօրվա դեպքերը դա մի փոքր ավելին է, քան այդ գունավոր հեղափոխությունների այսպես դասական օրինակները։ Այստեղ իհարկե կան այդ դասական այդ գունավոր հեղափոխությունների բոլոր էլեմենտները օգտագործվում են, բայց այստեղ նաև օգտագործված է ահաբեկչության էլեմենտը, այստեղ կան 20,000 գրոհայիններ, մի ամբողջ բանակ, մարտի 1-ի դեպքում այսպես երկու քաղաքական կամ երկու կամ մի քանի քաղաքական ուժերի միջև եւ իրենց կողմնակիցների միջև բախումներ էին եւ նաեւ որոշակի նաեւ անկարգություններ։ Նմանություն կա, այո, մարտի 1-ին, բայց ամբողջությամբ ասել, որ սա մարտի 1 է, ոչ, սա շատ ավելին է, քան մարտի 1-ը։ Սա, այսպես ասենք, ԽՍՀՄ տարածքի դեմ ՆԱՏՕ-ի օպերացիան էր։ Հետևաբար սա օպերացիայի մի մասն էր։ Հետևաբար սա ավելին է, քան մի փոքր քան մարտի 1-ն էր։ Ղազախստանի հետ կապված ավելացումն եք։ Ну, կասեմ միան հետեւյալը, որ քանի որ արևմուտքը ամենայն դեպս այս պայդրությամբ եւ առաջի օրերից ելնելով պարտվեց Ղազախստանում, հետեւաբար արդեն արևմուտքից մանավանդ հատկապես ԱՄՆ պետդեպից սկսել են հայտարարություններ հնչել, որ հապ զորքերի մտցնելը Ղազախստան անօրինական էր, չնայած չգիտեմ իրենք ով են որ գնահատեն օրինական է թե ոչ, եւ դրա հետ մեկտեղ արդեն պետդեպի հայտարարությունից հետո ամսի 6-ին հունվարի միանգամից ակտիվացան այստեղ արևմտյան դրամաշնորհներով սնվող կազմակերպությունները եւս ուրեմն քննադատելով այդ գործողությունները, ընդ որում այդ հայտարարությանը քննադատող միացան այսպես արևմտյան ֆինանսավորմամբ ՀԿ-ների հետ ոչ պարիտրան սկսած միասեռականների իրավունքների պաշտպաններից վերջացրած 5-րդ շարասյան մյուս ներկայացուցիչներով։ Կամ Հայաստանում 2018-ին հաջողեց արևմտյան ուժերին անել այն ինչ որ արեցին։ Ձեռագիրը նույնն է։ Դե ես էլ եմ նշել, որ 2018 թվականը դա գունավոր հեղափոխության տեխնոլոգիաներով արված գործողություններ էին, բայց գործողությունների այսպես արտաքին բնույթը, այսինքն ցույցեր էին ամեն դեպքում խաղաղ ցույցեր էին, այսինքն զինված բանդաներ չկային եւ այլն։ Այդ առումով տեխնոլոգիան մենք գիտենք, որ գունավոր հեղափոխություն է, իսկ գունավոր հեղափոխությունները արտահանող դա Միացյալ Նահանգներն են, բայց իրենց բնույթով բուն գործողությունները դա ներքաղաքական էին։ Այսինքն գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիաներով ներքաղաքական գործողություններ, որոնք բերեցին ի վերջո հեղափոխության։
Հայաստանում մի փոքր տարբերվում է, ոչ թե մի փոքր, այլ էականորեն տարբերվում է, որտեղ այնտեղ ուղղակի ռազմական գործողություններ են գնում հենց երկրի ուրեմն ներսում։ Հետևաբար ամեն դեպքում 2018 թվականին, հետո դրանից այդ գործողություններից հետո հետևած ընտրություններին ամեն դեպքում ժողովուրդը գնաց եւ ընտրությունների ժամանակ իր ձայն տվեց իշխող կուսակցությանը։ Բայց տեսած չէ 18-ից հետո ամեն դեպքում 18-ը եւ 2018-ին չեղավ այն ինչ այսօր Հայաստանում տեղի ունենում, եղավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին։ Այո, սեպտեմբերի 27-ի սկսած այդ պատերազմը դա եւս NATO-Ռուսաստան, ԱՄՆ-NATO այդ աշխարհակահաղական բախման դրսևորումներից մեկն էին եւ ազատական դեպքերը եւս այդ դրսևորումներից մեկն էին։ Այո, այդ աշխարհակահաղական այդ բախումը այսօր բերում է նաեւ լոկալ տարբեր տեղերում տարբեր բախումների, որտեղ ցավոք սրտի տարբեր ժողովուրդներ նաեւ ունենում են կորուստներ։ Հենց սրանով է պայմանավորված, որ ես նաև եւ իմ ընկերները տարիներ շարունակ քննադատել ենք Հայաստանում իրականացվող Հայաստանի իշխանությունների կողմից իրականացվող կոմպլիմենտար եւ քաղաքականությունը եւ զգուշացնում ենք, որ այդ քաղաքականությունը ի վերջո բերելու է նրան, որ մի քանի աթոռի վրա այդ նստելու փորձերը բերել են նրան, որ մենք կորուստներ ենք ունենալու։ Իդեպ ինչպես եղավ 100 տարի առաջ, ինչպես եղավ այսօր Ղազախստանի դեպքում, երբ Նազարբայևը էլ ամերիկյան լարի վրա էր խաղում, էլ բրիտանական լարի վրա, հետո անցավ թուրքական լարի վրա խաղալու եւ հետևանքները տեսանք եւ իրեն գցեց փոսը եւ Ղազախստանին իր երկիրը գցեց փոսը փառք Աստծո որ հապկը ժամանակին արձագանքեց Հայաստանում մենք հաղթեցինք հակառակ մենք այն ինչ ունենք Արցախի մասով ունենք այն ինչ ունենք սակայն նաեւ պետք է արձանագրել հետեւյալը, որ երբ որ օրինակ այսօր խոսվում է Արցախի կարգավիճակի եւ Արցախահայության ինքնորոշման իրավունքի մասին, ապա չմոռանանք, որ Արցախի հայության ինքնորոշման իրավունքը տեսականորեն կարող է գոյություն ունենալ միայն այն դեպքում, եթե այնտեղ լինի Արցախահայություն։ Եթե Ռուսաստանը չմիջամտեր եւ Արցախահայությունը ամբողջությամբ դուրս հանվեր Արցախից, ապա իրենց ինքնորոշման իրավունքի մասին նույնիսկ տեսականորեն չէին կարող խոսալ, որովհետև պետք է այնտեղ լինի հայություն, որ կարողանանք այդ իրավունքից խոսալ։ Բայց կամած Մաշեստանը գնանք։ Ունեք հստակություն, որ 3 տարի հետո Ադրբեջանը չի ասում ոչ չեմ ուզում որ պահապանները մնան Արցախում։ Կարծում եմ այո, այդ վստահությունը ունեմ, որովհետև չի կարողանան դա ասել միայն այն պատճառով, որ իրադարձությունները այնպես են այսօր օրորի զարգանում, որ այսպես ասենք Ռուսաստանի գլխավորությամբ ԽՍՀՄ տարածքում նոր միության եւ նոր պետության ստեղծումը կարծում եմ հնարավոր է ամիսների հարց է, որովհետեւ կարող է 1 ամիս հետո օրինակի համար ԱՄՆ Ռուսաստան միջև սկսվի Կարիբյան երկրորդ ճգնաժամը ատոմային, իսկ 1.5 ամիս հետո Միացյալ Նահանգները ինչպես առաջի ճգնաժամի ժամանակ ետքայլ անեն, որից հետո երբ որ ԱՄՆ-ն ետքայլ կանի այդ խորհրդային տարածքից, ապա ինչ է կարծում, քանի շաբաթ կտևի ԽՍՀՄ տարածքային ամբողջականության վերականգնումը։ Շատ կարճ ժամանակում բոլոր հանրապետությունները, ճիշտ այնպես ինչպես Ռուսաստանը դրեց պահանջը դեկտեմբերի 17-ին, բոլոր հանրապետությունները կհամաձայնվեն, էլիտաները կհամաձայնվեն մտնել նույն պետության մեջ, որը ձևավորվել է երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքներով, այսինքն Ադրբեջանին 3 տարի չէր տրվելու, որ իրենք մի հատ 3 տարի հետո ինչ որ գործողություններ իրականացնի մեր դեմ, երբ որ դեկտեմբերի 17-ին Ռուսաստանը դրեց պահանջները ՆԱՏՕ-ն, որ պետք է իր ռազմական գործունեությունը դադարեցնի այդ խորհրդային տարածքում։ Դա վերաբերվում էր նաև Թուրքիայի ռազմական գործունեությանը Ադրբեջանի տարածքում։ Հետևաբար, եթե Ադրբեջանն էլ է մտնում, իսկ Ադրբեջանը մտնում է նախկին ԽՍՀՄ կազմի մեջ եւ մտնելու է ապագա այդ պետության մեջ, հետևաբար Թուրքիայի զինված ուժերն էլ ոչ մի գործ չպետք է ունենան նաև Ադրբեջանում եւ այն որ Ռուսաստանը մտավ Արցախ եւ տեր կանգնեց Արցախահայությանը նշանակում է որ այդ տեր կանգնելը Ռուսաստանը այդ գործը հասցնելու է իր տրամաբանական ավարտին եւ հարցը լուծելու է ինչպես Ռուսաստանի նախագահը արտահայտվեց
պատմական եւ իրավական արդարության սկզբունքի հիման վրա։ Ռուսաստանի նախագահը մի անգամ նշել էր, որ 20-րդ դարի սկզբում բոլշևիկները կամայականորեն սկսեցին բաժան անել հողերը, չհարցնելով այդ հողերում ապրող ուրեմն ժողովուրդների կարծիքը։ Հետևաբար ես կարծում եմ, որ նոր միության կամ նոր պետության ստեղծումով Արցախահայության ճակատագիրը կլուծվի պատմական արդարության եւ իրավական արդարության տեսանկյունից։ 2022-ի մեր համակարգները բազեր ձեր դիտարկումները չեն կարծում, որ այս մետրավանդասքում կիրականացվի, գուցե հիմք դրվի, բայց 2022-ի մեր հիմնական անելիքը որն է լինելու։ Իշխանությունը հստակ է հայտարարություններում, իրենք գնում են բանակցությունների Թուրքիայի հետ, մի շարք սեփականատերեր օլիգարխներ երազում են որ առաջարկային հարաբերություններ ստեղծել Թուրքիայի հետ եւ գերիներն դասավանդներն են իրանական։ 2022 թվականը շատ կարևոր տարի էր լինելու ոչ միայն մեզ համար, այլ նաեւ ոչ հետխորհրդային տարածքի համար 2022 թվականին որոշվելու է 1991 թվականից հետո ստեղծված աշխարհակարգի ճակատագիրը, այսինքն ամերիկյան հետ միաբևեռ իշխանությունը համաշխարհային գնում է իր վերջաբանին եւ այսօր մենք տեսնում ենք դրա փլուզման դրսևորումները եւ բազմաբևեռ աշխարհի կայացման արդեն դրսևորումները, որտեղ առանցքային դեր կունենան Ռուսաստանը, Չինաստանը, այդ բլոկը, իդեպ Չինաստանը պաշտպանել է Ռուսաստանի կողմից ԱՄՆ-ին եւ ՆԱՏՕ-ին ներկայացված ուրեմն պահանջները եւ դեմ է դուրս եկել Միացյալ Նահանգների միազնյա իշխանությանը աշխարհում, այս պարագայում կարծում եմ Հայաստանի դերն է, եթե ոչ իշխանության, ապա Հայաստանում գործող քաղաքական մտքի եւ էլիտայի դերն է, թույլ չտալ, որպեսզի Հայաստանը կրկնի 100 տարի առաջ տեղի ունեցած իր սխալը, երբ որ Ռուսաստան Մեծ Բրիտանիա բախման պայմաններում հարավային Կովկասում Հայաստանը սկսեց խաղեր տալ երկու ճամբարների միջև, վերջում 18-ից 20 թվականներին բռնեց ուրեմն Մեծ Բրիտանիայի եւ Արևմուտքի ճամփան, որի հետևանքով Արևմուտքը մեզ օգտագործեց Ռուսաստանի դեմ որպես խաղաքարտ, հրահարեց հայ-թուրքական պատերազմ, որի հետևանքով մեզ մնաց ընդամենը 9-10,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Այսինքն մենք պետք է ճիշտ գնահատենք մեր քաղաքական միտքը 2022 թվականի եւ այսօրվա իրողությունները եւ ճիշտ ընտրություն կատարենք։ Մենք նորից կրկնվեմ հետխորհրդային տարածքի ժողովուրդները եւ հատկապես նաեւ հայերս մենք երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակ տարած ժողովուրդների շարքում ենք եւ մենք որևէ մեկի առաջ արդարանալու բան չունենք, ԽՍՀՄ տարածքը դա մեր տարածքն է նաեւ եւ մենք պետք է տեր կանգնենք եւ վերականգնենք այն պետությունը, որի համար մեր պապերը արուն են թափել եւ այդ թափած արյան արդյունքում նաեւ Հայաստանը մեծ եւ հայ ժողովուրդը մեծ հեղինակություն ձեռք բերեց ԽՍՀՄ ժամանակ եւ հնարավորություն ստացավ օգտվել հաղթանակի բոլոր դապտիններից։ Այսօր 2022 թվականին եթե ԱՄՆ միաբևեռ իշխանության դեմ այդ հաղթանակը Ռուսաստանը եւ իր դաշնակիցները նաեւ Չինաստանը այդ հաղթանակը երբ որ տոնեն, այլ Հայաստանը այնպես պետք է անի, որ կարողանա օգտվել այդ հաղթանակի դապտիններից։ Շնորհակալ եմ, պարոն Աղասյան, որ համաձայնեցիք։ Ես էլ եմ շնորհակալ։